Ավինյանը մի վերնաշապիկ է տպել տվել, որի վրա գրված են ձեր եւ Սամվել Կարապետյանի սխալ արտասանված բառերը, եւ Նիկոլ Փաշինյանը հիացած է այդ շապիկով։ Ինչպես կմեկնաբանեք։ Շատ պարզ, որ ասել պետք է մեր այսօր հիմնականում քաղաքապետը, որ իմանա ինքը քաղաքապետ է, ոչ թե մայկա տրուսիկ տպող, որ հաճոյանա վարչապետին։ Նա այդ հաճոյանալը պետք է հաճոյանա Ավինյանը երևանցիներին։ Այսքան ժամանակ նա պետք է կառուցեր մետրոների կայաններ, մետրոներ, թունելներ, ճանապարհներ, երևանցիների համար օդը մաքուր լիներ։ Այսօր ամենամեծ քանակով հիվանդությունները, ռակ հիվանդությունը Երևան քաղաքում է, օդը մաքրեր, ոչ թե տրուսիկ մայկա տպել, որ Նիկոլ Փաշինյանը ասի հալալա։ Դա պետք է ասեմ ու մեկ էլ մի բան եմ ուզում ասել։ Այսօր ես Սամվել Կարապետյանը, որը երկրի համար արել ենք, ներդրել ենք, ազգի պատիվը բարձ ենք պահել, ոչ թե պետք է քննադատել, վախացնել տառասխալը։ Ես կարամ ասեմ, որ իրանք տառերն էլ չգիտեն, այդ անգիր արած խոսում են, եւ հիմնական նախադասությունները չեն տիրապետում, որ տիրապետեն, իրանք այսքան փաստաթղթեր չէին ստորագրի, ի վնաս մեր երկրի, մեր ժողովրդի, որ ցանկացած ստորագրած դա վնաս է երկրին եւ ժողովրդին։